Ասում են գնալու է քաղաքապետ ավականի 50 միլիոն դրամով ավելացվել է։ Քաղաքապետը ընդհանրապես ոչ մի ցանկություն չունի գնալ գործուղման, հավատացնում եմ ձեզ, որովհետև ես այնքան գործ ունեմ, այնքան աշխատանք ունեմ, ես չգիտեմ գնալու եմ թե ոչ, ես պայն ոչ մի որոշում չկա եւ չեմ ուզում ասում, ես ցանկություն չունեմ, բայց եթե կա պրոտոկոլային ենթադրինք հրավեր ինչ որ մի այլ քաղաքի քաղաքապետից, որը ուներ այդ մեզ մոտ եւ այս պայն հրավիրում է մեզ, եթե մենք չենք գնում, սա նաև երկրի երեսն է, մեր քաղաքի երեսն է։ Ես նույնիսկ եմ ասում, եթե իմ կարծիքն եք ուզում հարցնել, անձամբ, ես մեծ հաճույքով ոչ միտեղ չեմ գնա, որովհետև ես առավոտը 8-9-ին գալիս եմ եւ գիշերվա միջև 1-2-ը ամեն օր էստեղ եմ։ Փաստացի ծախսերը ավելացված են, փաստացի։ Այդ ծախսերը ավելացված չեն, եթե ծախսերը նախատեսվում են եւ չեն արվում այդ ծախսերը, այդ ծախսերը մնում են համայնքի բյուջեում։ Եվ ես վստահեցնում եմ ձեզ, ոչ միայն իմ, որ ես բերելու եմ մինիմումի, որովհետև ես նորից եմ ասում, ես ժամանակ չունեմ։ Ես պետք է մնամ այստեղ, այստեղի հարցերը լուծեմ։ Այլ ես ամեն մի գործուղման համար առանձին նայելու եմ, դա պետք է թե ոչ։ Եվ մեր անձնակազմը, այսինքն փող քաղաքապետը նույնպես ինչ որ մեկին, ինչ որ մի վարչության պետ, ինչ որ մեկին միտեղ ուղարկելուց պետք է ինձ ապացուցի, որ սա անհրաժեշտ է մեր համայնքին։ Այնքան որ այս ծախսը արվի, ամեն անգամ պետք է ապացուցվի։ Ինձ, կոնկրետ ինձ։